Այսօր սպասում է ամենակարևոր իրադարձություններից մեկը։ Ժամը 6-ին պարոն Վանեցյանի հրավերով մենք կհավաքվենք Ազատության հրապարակում, այստեղից երթով կմիանանք Հանրապետության հրապարակ ջահերով երթ իրականացնող մեր մյուս հայրենակիցներին։ Միասին բոլորով կայցելենք Ծիծեռնակաբերդ և այնտեղ արդեն մնացած գործողությունների կամ հրապարակում, ինչպես նաև այնտեղ մնացած մյուս գործողությունների մասին կլինի հայտարարությունը։ Ամեն դեպքում այսօր բոլորին սպասում ենք Ազատության հրապարակում, որպեսզի ամփոփենք այս օրերի ընթացքում մեր կատարած աշխատանքը, մեր քննարկումները, ապագա անելիքները և շարժվենք ջահերով երթ իրականացնենք դեպի Ծիծեռնակաբերդ։ Մարդիկ հասարակությունն ասում է, որ այստեղ իհարկե համախմբվում են հանուն հայրենիքի, հանուն Հայաստանի, բայց իրենց համար մտահոգություն է այն, որ տարբեր խմբեր են, այսինքն մի կողմում 5165-ն է, մի կողմում Արթուր Վանեցյանի գլխավորությամբ, նաև երեք Իշխան Սաղաթելյանը տեղեկացրեց, որ նրանք ևս դուրս են գալու փողոց։ Սա հասարակության մեջ, այսպես ասած, չի բաժանելու խմբերի, թե գաղափարն է նույնը։ Բոլորովին չի բաժանելու, որովհետև ի վերջո բոլորի նպատակը մեկն է՝ պահպանել Հայաստանի Հանրապետությունը, պահպանել Արցախը։ Այն, որ տարբեր ուժեր, տարբեր անձինք, տարբեր կազմակերպություններ, հասարակական կազմակերպություններ, անհատներ իրականացնում են տարբեր գործողություններ, դա բնական է, օբյեկտիվ է, և հենց այդտեղ է, որ պետք է ավելի լայն լինի քննարկման թեմաները։ Մի որոշ թեմաներ այս կողմում են քննարկում, որոշ թեմաները, բայց ի վերջո բոլորի նպատակը մեկն է, և մենք այդ նպատակը գիտենք՝ հեռացնել այս իշխանություններին, որպեսզի կարողանանք պահպանել մեր հայրենիքը։ Եվ ի վերջո այս բոլորը, քանի որ միտված է մեկ նպատակի, պետք է դիտարկել մեկ միասնականության մեջ, ապակենտրոն գործողություններ, բայց մեկ միասնականության մեջ, որովհետև ի վերջո հենց այդ բոլոր ապակենտրոն միջոցառումներին մասնակցող քաղաքացիները, մեր հայրենակիցները միասին լուծելու են այս խնդիրը, և մենք միասին պետք է կարողանանք լուծենք այս խնդիրը։ Տեսեք, հասարակության մեջ և քաղաքացիները հաճախ հարցնում են, որ մենք պատրաստ ենք գալ, բայց ի վերջո, եթե չստացվի, ինչ ենք անելու։ Դեք, եթե չստացվի, մասին նախ պետք չի մտածել։ Երկրորդը, մի բան միանշանակ է, եթե չգան, հաստատ չի ստացվի, բայց եթե գան, ես վստահ եմ, որ 100% վստահ եմ, որ ստացվելու է, բայց այս դիտանկյունից եթե նայենք, եթե գան, ապա հնարավոր է ստացվի, հիմա պետք է ընտրություն անենք։ Միանշանակ ընտրել ճանապարհ, որ միանշանակ չի ստացվելու, որովհետև եթե չես գալիս, ոչինչ չի լինելու, թե ընտրել ճանապարհ, որը շատ մեծ հավանականությամբ բերելու է հաջողության։ Ես ընտրել եմ, ես համոզված եմ, որ բերելու է հաջողության, և ես ընտրել եմ հենց այն ճանապարհը, որ պետք է միասին գանք, միասին հավաքվենք, քննարկենք, որոշումը ընդունենք և լուծենք խնդիրը։ Հետագայում արդեն հավաքները Հանրապետության հրապարակում են լինելու։ Հետագայի մասին արդեն հետագայում կտեղեկացնենք։